Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Բարի երեկո, Մեծահաբի եթերում Մեծա Արենան է, ես Արթուր Հայրապետյանը։ Երեխաների պաշտպանության օրվա հետ կապված այսօր իմ տաղավարում Դավիթ Մամիկոնյանն է։ Բարի երեկո։ Բարի։ Դավիթ, նայ, ունենք մենք երեխաների պաշտպանության օր։ Այո։ Դա հունիսի 1-ն է, գիտես։ Հիմա այսօր, հա, դու քո տարիքից մնացած բոլոր երեխաները մեր երկրում ինչքանով են պաշտպանված։ Տանը, բակում, դպրոցում։ Ես 31 հոգի ունեք դպրոցում աշակերտներ։ Ավելի շատ տղաներ են, թե աղջիկներ։ Տղաներ։ Իսկ դու ավելի շատ տղաների հետ ես շփվում, թե աղջիկների։ Տղաների։ Դավիթ, օրինակ դու Բաքու պաշտպանված ես, դու խաղում ես քո համար, չէ՞, Բաքու, ու ինչ որ մի երեխա գալիս է, չգիտեմ, գնդակը վերցնում է կամ քեզ խփում է, դու ինչքանով ես կարողանում քեզ պաշտպանես։ 4 հատիկ։ 4 հատիկ ինչ։ Պաշտպանելու։ Դավիթ, ես գիտեմ, որ դու բոքսի ես գնում։ Նայ, եթե Բաքու քեզ նեղացնում է ինչ որ մի երեխա, հա, դու իրան խփում ես, թե ասում ես, բացատրում ես, ո՞նց ես անում, որ ասես ինձ մի խփի, կամ ինչի համար ես դու ինձ հարվածում, ո՞նց ես անում դա։ Ինչու ես ինձ հարվածում առաջին է դես հարցնում, հետո եթե ինքը պատասխանում է լավ եմ անում, դու ինչ ես անում։ Հիմա ես քեզ նեղացրել եմ, ասում եմ լավ եմ արել, Դավիթ, դու ինչ ես անում։ Մի արա։ Դավիթ, դպրոցում լավ ես սովորում դու։ Առաջի դասարանը ավարտեցիր, երազանց ես ավարտել։ Հա, իսկ ինչ առարկաներ եք անցել, ինձ պատմի։ Թրչում եմ ես բարձր, սրատես եմ շատ իմաստում, թրչում եմ ես թևավոր, թրչունների թակավոր։ Այդ ոտանավորը սովորել ես դպրոցում։ Էլ ինչ ոտանավորը սովորել։ Հայոց լեզուն իմ մոր, լեզուն է մոտ, լեզուն է հայոց լեզուն, արևպես հին է ու նոր, արևային է հայոց լեզուն։ Այդ էլ ես դպրոցում սովորել, ու քեզ գերազանցել նշանակել, ասել են ապրես Դավիթ։ Ու գերազանց Իսկ բաբանը, ուսուցիչները քեզանից գոհ են, Դավիթ։ Հա, ասում են ինչ լավ ես սովորում, ինչ լավ ես գրում, հա։ Իսկ բոլոր տարեր սովորեցիք, Դավիթ։ Այո։ Օրինակ որ տարը քեզ դուր եկավ, ես գիտեմ, որ դու նաև նկարում ես, չէ՞։ Օրինակ ինչ ես նկարում։ Վերջի քո նկարածը, ինչ ես նկարել վերջի անգամ։ Ավտո։ Ավտո։ Քո սիրած ավտոն ո՞րն է։ Բուկատի։ Բուկատի։ Էլ ինչ ես սիրում նկարել։ Ծաղիկ։ Օրինակ թռչուն նկարում ես, ինչ ունես նկարած, լասա։ Թրչունի անուն, այո։ Ծալվելիք եւ թութակ։ Եվ թութակ ես նկարել, բայց ես տեսել եմ, շատ լավ ես նկարել։ Կանաչ թութակ։ Դու սիրում ես տունը թութակ պահել, հա։ Շատ։ Ունեք դուք թութակ։ Հիմա պատմի։ Խոսում ա թութակը։ Հա։ Ինչ ա ասում հետ։ Եթե մի բան ես միացնում, հա, իրան ես միացնում, ինքը
ինքը նկատում է ինքն է ինքը, եթե ինքը ծվծվում է, ինքն էլ է ծվծվում։ Այսինքն որ կողքից դու ինչ որ բաներ ես անում, ինքը կրկնում է դա։ Հա, դե թութակ է։ Օրինակ ինչ ես ասում, ինքը ինչա պատասխանում։ Ես ասում եմ, «Մամ, բան եմ ուզում ուտամ, ինքը կրկնում է»։ Հա։ Էլ ինչ կա։ Օրինակ կենթանիներից ինչ ես սիրում պահել։ Թութակ ու թութակ ու կատուշուն, ինչ ես պահում դու։ Ես մենակ թութակ եմ պահում, ուրիշ ոչ։ Դու մենակ թութակ ես պահում, բայց ինչ կուզեիր էլ պահեիր տանը։ Կատու, բայց մաման չի թողում։ Իսկ շուն։ Շուն ունենք։ Շուն ունենք, բայց ծախենք։ Ծախել եք։ Երեք անգամ մեր մոտ եղել է։ Երկու հատ ունեցել ենք, երկու հատը ծախվեց, հետո մի հատ եկավ, էլի թազա ծախվեց։ Հետո պետքա սև շներ կան, ամառը։ Բայց դու շների հետ հանդիպում ես, լավ հարաբերությունների մեջ ես, չէ՞։ Լեզու գտնում ես հետը։ Հա։ Կապրիզներ։ Մատը, եթե սենց դանում եմ, ինքը լզում է։ Հա։ Այսինքն ինքը սիրում է քեզ այդ դեպքում։ Որ լիզում է։ Այո։ Դավիթ, որ դպրոցը ավարտես, ինչ ես դառնալու։ Շինարար։ Շինարար, այսինքն ճարտարապետ։ Գծագրելու է շենքեր ու կառուցեն, ո՞նց ես պատկերացնում դա։ Կառուցել։ Կառուցել, բայց սկզբից պիտի գծագրես։ Հա։ Դու կարաս գծագրես։ Հա։ Կապույտ թուք տա։ Կապույտ, կապույտ ես պատկերացնում։ Հա։ Կապույտ, իսկ տները, տները սպիտակ գույնով, կավիճով։ Կավիճով։ Բայց իրանք պետք է լինեն այնտեղ բարձր շենքեր, թե ավելի բան, փոքր։ Ավելի շատ մեծ։ Դավիթ, հայրենիքը քո համար ի՞նչ է։ Իմ տունն է։ Որտեղ որ դու ապրում ես։ Աբովյան փողոց։ Աբովյան փողոց։ Դավիթ։ Այո։ Հայաստանը դու պատկերացնում ես այնտեղ, որտեղ որ դու ապրում ես։ Այո։ Այո։ Եթե դու ուզում ես միշտ այնտեղ ապրես, օրինակ դու քեզ պատկերացնում ես քո տնից գնալ ուրիշ տեղ ապրել։ Չես պատկերացնում, չէ՞։ Չէ։ Դավիթ, էլ ինչ բանաստեղծություն գիտես։ Սիրում եմ քեզ, հայոց լեզու, մայրիկիսպես անուշ ես դու։ Քեզ նոր եմ ես պարտանում, կարդում, գրում, արտասանում։ Եսը գիտեի, Դավիթ։ Դավիթ, որ հիմա արդեն արձակուրդ եք, թե հլը արձակուրդ չեք։ Այո։ Արձակուրդում եք։ Բայց ավարտել ենք, այն չեմ գնում։ Էլ չեք գնում դպրոց։ Բա ո՞նց ես դու քո օրը լցնում, ո՞նց ես բանանում, հա, դպրոց էլ չես գնում։ Չէ։ Ո՞նց ես դու տանը, հա, կազմակերպում քո հանգիստը։ Լավ։ Ոնց, մատ պատմի, քնից արթնացար, հետո էլ ինչ ես անում։ Ինջուր է պետ, խմում եմ, ինձ քնել է պետ, խմում եմ։ Քնում ես, հետո ուզում ես իջնես բակ խաղալու։ Իջնում եմ։ Իջնում ես, հարց ու՞մ ես հարցնում, գնամ բակ, թե չգնամ բակ։ Մամաս։ Մաման թույլ է տալիս, դու գնում ես բակ, մենակ ես իջնում բակ խաղալու։ Ո՞ւմ հետ։ Մամայի կամ պապայի։ Մենակով չես իջնում դուրս։ Ասում եմ, եթե 7 տարեկան լինես, նոր կգնաս։ Ու դու համաձայն ես դրա հետ։ Այո։ Այո։ Դավիթ, նայեմ։ Երեխաները միշտ մամայի, պապայի իրավունքները, հա, ես հիմա ասում եմ, մաման ասում է, չի կարելի, պապան ասում է, չի կարելի։ Դու լսում ես իրենց բնականաբար։ Այո։ Բայց եթե քո մտքով անցնում ա, որ չեմ ուզում էդի անեմ, ասենք պապան ասում է մի արա, բայց դու ուզում ես անես, այդ դեպքում ի՞նչ ես անում։ Համոզում ես պապային, ի՞նչ ես անում։ Համոզում եմ։ Համոզում ես։
բայց ընդհանուր լեզու գտնում եք իրար հետ։ Ավելի շատ մամայի հետ էս լեզու գտնում, թե պապայի։ Այսինքն մաման չի թողում, որ դու գնաս դուրս, առաջինը ինչ ես անում, վազում ես պապային, ասում ես պապա, ուզում եմ գնամ դուրս, ոնց ես մի հատ կազմակերպում այդ ամեն ինչ։ Չեմ վազում, մանելով, ման գալով գնում եմ, հարցնում եմ։ Գնամ թե չգնամ։ Այո։ Դավիթ, դու ապեր ունես։ Հա։ Ինչ անունը։ Լեո։ Լեո։ Լեոյի հետ ո՞նց են քո հարաբերությունները։ Լավ։ Լավ են։ Իրար հետ կրկնում եք հետ։ Չէ։ Չէ։ Որտե՞ղ դու մեծն ես, դու իրան ավելի շատ սովորացնում ես, հա։ Իրար հետ ի՞նչ խաղեր եք խաղում հետ։ Բախկվոցի, գետնից բարձր։ Գետնից բարձր ո՞րն է դա։ Եթե ներքևն ես, ինքը կարող է քեզ բռնի, եթե վերևն ես, չի կարող։ Ինչնում ես կարող։ Հա, ինքը դու բարձանում ես վերև, հա։ Հա, ինքը չի կարող։ Եթե ինչնում կարող է։ Ու տենց օբ կարողանում է վերև բարձանալ, ինքը հաղթում է։ Հա։ Չէ, եթե շատ բարձանա, չբռնվի, կրում է։ Եթե բռնում է արագիրան, ինքը կրվում է։ Ահա։ Դավիթ, ինչ կուզենայիր ունենալ։ Ինչ ես երազում ունենաս։ Ավտո Մերսեդես։ Ավտո Մերսեդես։ Ես երկու ավտո եմ ուզում։ Երկու ավտո, ինչի համար երկու։ Որի ախպերն է մեծնա, իրար հետ քշենք։ Մեկը եղբորը, մեկը դու քեզ։ Դավիթ, որ ունենում ես մի բան, դու ես ունենում մի բան, դա կլինի շոր, դա կլինի կոշ, ուտելիք, թե կոս, դու մենակով ես ուտում, թե միշտ պարտադիր եղբոր համար ունենում ես բաժին։ Եղբորը, եղբոր համար, եղբորս համար, իրար հետ եմ ուտում։ Այսինքն միշտ դու մենակով չես անում, միշտ տալիս ես եղբորդ։ Հա, բայց մաման լիքը ունի, երկուսից է տալիս։ Երկուսից հավասար տալիս է։ Դավիթ, ես կուզենամ, որ դու ապրես Հայաստանում, այո, որտեղ որ քո տունն է, քո տունն է Աբովյան փողոցում։ Այո։ Եվ Աբովյան փողոցում դու ինչ կուզենաս, օրինակ ձեր բակում լինի, որ չկա։ Ընկերներս։ Ընկերները պակասել են։ Գնում են։ Ո՞ր են գնում, Դավիթ։ Բակ։ Գնում են բակ։ Բայց ասում ես ուզում ես ընկերներ լինեն, չէ՞։ Միշտ ուզում ես դրսում բակում ընկերներ ունենաս։ Կան, չէ՞, հիմա։ Այո։ Իրենք էլ են ձեր բակից, թե կողքի շենքերից բան։ Մեր համարյա կողքի շենքն է։ Հա, այտենց դու բոլորի հետ։ Իրար կբաց է, բայց այսենց մեծ է, մեկը են կոմնա, մեկը մեր դեմնա։ Ինչ անուններ, ովքեր են անուններ գիտես ընկերների։ Լեո։ Լեո։ Մեծ Լեոը կա, իմ ախպորս անուննա։ Լեո կա, Գրիգոր կա։ Գրիգոր կա։ Դավիթ, իսկ դու գիտես, որ քո անունը շատ լավ անուն է։ Այո։ Իսկ ո՞վ ա դրել քո անունը։ Հարցրել ես, ո՞վ ա, պապայի, մամային հարցրել ես, ո՞վ ա դրել իմ անունը։ Դե չես հարցրել։ Չեմ հարցրել։ Չես հարցրել։ Բայց դու գիտես, որ Դավիթը լավ անուն է։ Այո։ Իսկ ես Դավիթն ասում, թե Դավիթիկ, Թավուլ, ո՞նց են ասում քեզ։ Դավիթ։ Դավիթ։ Ու չթողես, որ ուրիշ ձև ասեն, միշտ պիտի ասեն Դավիթ։ Սասում ցի Դավիթ։ Որ մեծանաս կարդալու ես, չէ՞։ Այո։
դե ինչ ես դու ուզում քո տարիքակիցներին մաղթել, որ իրանք ոնց ապրեն, մի հատ էս էլ ասենք ու փորձենք ամփոփել մեր զրույցը։ Ինչ ես մաղթում քո տարիքակիցներին, քո ընկերներին, եղբորդ, ինչ ես ուզում որ լինի։ Ուրախ լինեն ու երջանիկ։ Ու լավ ապրեն։ Ու լավ ապրեն։ Լավ ապրելը որն է, Դավիթ։ Ամենաշատ լավ ապրելը։ Լավ ապրելը։ Այդ լավ ապրելը որն է։ Որ փող ունենա, իրանց սիրած ուտելիքները ուտեն, հա՞, խաղալիքները ունենան։ Հա։ Ու լսեն իրանց ծնողներին բնականաբար, ճիշտ է։ Այո։ Իսկ դու լսող ես, չէ՞, քո ծնողներին լսում ես, չէ՞։ Այո։ Օրինակ նայ, Դավիթ, ես որ փոքր էի, իմ մաման պապան որ ասում են, «Էս ինչ բանը մի արա», ես անում էի։ Չէի լսում իրանց։ Բայց գիտես խի չէի լսում, որովհետև իմ համար հետաքրքիր էր, ինչու են ասում ոչ։ Հասկացա՞ր ինչ եմ ասում։ Այո։ Դե ես էլ ուզում եմ, որ դու առողջ լինես, միշտ պաշտպանված լինես, եթե դպրոցում լավ սովորես, որպեսզի պիտանի քաղաքացի լինես, որը շատ կարևոր է։ Այո։ Եվ արժանապատիվ քաղաքացի լինես։ Քո դոշին ի՞նչ է։ Իմ դոշին։ Այ այդ կլորի մեջ ի՞նչ է, տատիկ, պապիկ եմ տեսնում։ Պապիկ։ Պապիկ։ Այս խորհրդանիշը գիտես, չէ՞, ի՞նչ է։ Արցախի տատի պապի արձանն է։ Այո։ Որը դու հպարտորեն ես կրում, չէ՞։ Այո։ Դե ի՞նչ կմաղթես, փակի, եթերը փակի, թե եթերը տալիս եմ քեզ հնարավորություն։ Լավ լինեք երջանիկ եղնեք, լավ լինեք, լավ ապրեք։ Եվ կհանդիպենք։ Եվ կհանդիպենք։ Դավիթ։ Հա։ Գոհեց զրույցից մեր։ Այո։ Դե, Աստված առաջ, Աստված պապիկը մեզ պահապան։ Կհանդիպենք։ Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։